Պարոն Ամջանյան, մենք ցուցադրում ենք երեք հալե Սիմոնյանը ասել է, որ պատմական հնարավորություն է ստացվել Գրանադայի հոկտեմբերի 5-ին կնքելու խաղաղության պայմանագիրը, դա դուք ինչպես եք պատկերացնում այն դեպքում, երբ որ այս պահին հազարավոր արցախցիներ նույնպես են պատկերացնում, ինչպես մինչև հիմա իրանց կնքած, պայմանավորված, բոլոր պատերազմներն ու զոհերը. Այ հենց այդպես եմ պատկերացնում։ Խաղաղություն Փաշինյանը չի կարող բերել, Փաշինյանը կարող բերել պատերազմ և երաշխավորված պարտություն։ Թե կոնկրետ ինչ վայրենիքի որ հատվածն են պատրաստվում Գրանադայում հանձնել, կոնկրետացնել չեմ կարող, դա արդեն պետք է Ալեն Սիմոնյանից հարցնել, ինքը տալու է ծերունը։ Բոլոր տեղերը, որտեղ ես մասնակցել եմ ակցիաներին, քաղաքացիներին բերման եմ